Բարի լույս ընկերներ ջան, ինչպե՞ս եք։ Այսօր առավոտից ես մաքրություն եմ անում, լվացքս արել եմ, փռել եմ արդեն, այստեղ մաքրություն ոչ թե հիմնականում, կարելի ասել նաև թափում եմ այն ամենը, ինչը որ հավաքվել, կուտակվել է Ալեքսից, ինչ որ խաղեր, բաներ, թղթեր, մղթեր նայում ու անկյունում բաներ կան, որ դրել եմ, չգիտեմ, օգտագործելու ենք, չենք օգտագործելու, մի խոսքով ընդհանուր հիմնական մաքրություն կարելի է ասել անում եմ։ Պենալ ուներ, որ կոտրված էր, այդպես այստեղ թղթերն են մնացել իրա հիմնական, սրանք պետք են, որը որ օգտագործել ա, էլ թուղթ չկա մեջը, դրանք եմ նետում։ Հիմնական մաքրության գործերով եմ զբաղված։ Այսօրվա ընթրիքի համար աղցան եմ պատրաստել, այստեղ խաշած բազուկն ա, որ կտրատել եմ, գազար եմ կտրատել, ձույա, քանի որ այստեղ թթու վարունգ, մեր իմացած թթու վարունգը չկա, շատ դժվար ա գտնել, կամ ինքդ պետք ա պատրաստես, ես ժամանակ չունեի, որ այդքան պատրաստեի այս պահի դրությամբ։ Ես ավելացրել եմ կանաչ ձիթապտուղ, մանր կտրատել եմ, օղակների եմ վերածել, ավելի ճիշտ մանր ասելով, որը ամբողջությամբ փոխարինում է թթու վարունգին և մի գդալ հենց ջրից եմ ավելացրել, ձիթապտղի ջրից եմ ավելացրել։ Ավելացրել եմ քացախ, ձիթապտղի ձեթ, սոխ, ձու խաշած երկու հատ և այսքանը, ու նաև սև պղպեղ, աղ և սև պղպեղ։ Այս ինչա բերել, ջեսը տեսնենք։ Ա, durian։ Durian? Yeah, durian frenzy chocolate bar։ Մեր Ջեսի ընկերը, գործընկերը գնացել էր, ուր էր գնա, where he went? Thailand։ Թայլանդ ա բերել։ Durian, I bought the candies, you remember? Այս դուրյանի կոնֆետներից մենք գնել էինք։ Նաև գնել է այս դուրյանի կոնֆետներից Ալեքսի ուսուցչուհիների համար, դե քանի որ ոնց որ բան ա, փորձելու համար, հա, որ գնացել էինք, I think when we went to Bali I bought, or in Malaysia, Մալազիա որ գնացել էինք, for Alex's teachers I bought, ուրեմն բացում են կոնֆետները, որպեսզի բոլորով ուտեն։ Դե ես իրենց զգուշացրել էի, որ դուրյան ա, դուրյանը ինքը այդպես չէի կարող բերել, ու կոնֆետի տեսքով էի բերել, ու իրենք էլ շատ բան էին արել, ոգևորված էին էլի, որ Մալազիայից դուրյան են հեսա փորձելու, ինչևէ, բայց հոտը շատ-շատ ուժեղ էր եղել։ Հաջորդ օրը ուսուցչուհին ասում է, լան, ասում է, այդ փորձեցինք, շատ հետաքրքիր experience էր, ասում է, բացեցինք, հետո նայեցինք, թե դուրյանը ինչ միրգ ա, բոլորով, ուսուցիչներով, աշակերտներով, շատ էր մադամ Էլոիզը հավանել, ոչ թե համը, այլ ինքը experience որպես էլի, որպես փորձություն փորձել, թե ինչ ա իրանց ներկայացնում, բայց համը բացարձակ չէին հավանել, ասեց, վայ, այդ ինչ ահավոր էր, չկարողացանք ուտել։ Ինչևէ, սա շոկոլադ ա դուրյանի համով, կփորձենք, մենք հեչ ենք սիրել, գնել էինք, այդպես էլ չկերանք, բայց շոկոլադը չեմ փորձել, հենց դուրյանի կոնֆետն էր, որ փորձել եմ։ Եվ այստեղ Ջեսին ասել էի, որ հազի այս բաներից, դրոպերից բերի, Ալեքսն է հազում, օրվա ընթացքում չի հազում, սկսել է երեկոյան հազալ, այն քաղցր մեղրից եմ տալիս, ուտում ա առավոտյան և երեկոյան, բայց ամեն դեպքում սրանից էլ սենց տուփով եմ վաճառում, այս ամբողջ տուփի մեջ քանի հատ ա, չեմ իմանում, բավականին շատ է ինձ թվում ա, արժեքը 205 ռուպի արժե այս ամբողջ տուփը, որպեսզի ամեն օր չգնամ ապտեկայից գնեմ գամ, սենց հարմար ա, մի ապահով տեղ կդնեմ, ձեռքի տակ ունենանք։ Հետո էլ այստեղ որ անընդհատ բան ա, փոշի ա անում, այդ փոշուց գիտեք, ես ասթմայի նման բան ունեմ, ընթացք-ընթացք սկսում ա խեղդել, եթե շատ ա լինում փոշին, էլի այս կոնֆետներից եմ մի հատ դնում, ոնց որ մաքրում ա կոկորդս։ Ինչևէ, սա էլ մեր աղցան, հա, կանաչի, մեկը չորացած կանաչի եմ ավելացրել, Ջեսը որ եկավ, մոռացա կեսից ասեմ։ Այսքանը ընկերներ, գնացի ընթրիքի հարցերը կարգավորեմ։ Ինձ թվում ա, ես ձեզ այսպես դեռ չեմ հասցրել դեմքով բարևել, ընկերներ, այս աջ կողմը պոկվում ա վրայիցս, ասեք ինչի։ Ալեքսի պայուսակը նենց ծանր էր, աջ ձեռով էի բռնել, այս ձախը ոնց որ ոնց որ տեղից դուրս ա ընկել, հիմա պետք է ասեմ մեկը մեջքիս վրա, մեջքս սեղմի, որ տեղը, էս ինչ ծանր է, արձակուրդներ են գալիս, ամսի 25-ից դպրոց չեն երեխեքը, ինչքան գիրք տետր ունի, լցրել են սումկայի մեջ, բերել ա, թե ոնց այդ երեխան այդ դպրոցի այդ քարմաց մինչև ավտոբուս մոտեցրել չեմ իմանում, չնայած եթե չեմ սխալվում, ուսուցիչները բերում են մինչև ավտոբուսի մուտքի մոտ։ Բայց ընկերներ, այ էս սենց աջ ձեռքով բռնել է, ոնց որ տեղաշարժվել է, էլի աջ կողմս բռնել եմ, ձախ կողմս դուրս ա ընկել տեղից։ Մա Ջեսին խնդրեմ թող։ Ալեքս, կգաս որ մի հատ մեջքիս վրայով քայլես, բալես։ Հա։ Սպասի մի րոպե։ Օպա։ What I have to do? Այս կողմից վրան, այս ձեռս տենում ես, այս կողմից վրա մի հատ կանգնի, երկու բանը թանի, այդ ինչ անունը, կոշիկները թանի։ Already kind of. You can see. Հա, Here. հա, Here. հա։ Վերև բարձրացի, վերև։ Վերև բարձրացի։ Mommy, tell me to do. What? Mommy, tell me to stand up on her. Honey, I need your help as well. Me too. You want me to stand too? Էդի չեմ ձգի, բայց I need you to. You got the same thing I have. I was Yeah. gonna ask you to do me. Like, you know why? Why? Because of his school bag. Alex հələ չի բալես, The հələ school չի։ bag. Yeah, it was so heavy, his school bag. I hold it from with my. Ah! Oh, I'm gonna hit you with my mommy. No, it's, you know which part? This part. No, okay, watch out, watch out. Oh, sure. Oh, there it goes. There it goes. You got it. Oh. She's got padding under there, huh? What padding? Padding. Oh, there it goes. You feel that? No. Oh, there's another one. You hear those clicky clackies? No. You didn't Yes? hear them? Yes, Ինչքան I know. մուրլ եք անեք։ Let's get her. Let's get her. She got enough padding down there. Yes. Those big boobies. Ես էլ ցույց կտամ։ Got those big fat boobies. That'll protect her, right? Huh? How big are mommy's boobies? Հələ ես կողմը She got tiny Տեսնեմ boobies like a անցավ։ pimple? Yes. Not big like that, but This part, it's still, I How still big? have it. Can you do it this part? Honey? I think it is better to stand like that. How about you let me get undressed first? Հուսամ անցավ։ Ես ձեզ բասեցեմ նայում։ Մաման Stay on the ground. քանդվել է, շարքից ընկել։ The rest of the trash. Ինչ ենք անելու առանց մամի, ջարդիր գլուխդ կյանք։ This part. Let me do that. This part? Watch out, watch out. Let me get Yeah. Let me get out. Okay. Pull it, the pull mommy like that. Okay. It's Mommy, done. Let go. It's not gonna go anymore. Let go. Okay. Okay. Wow. Now do it on me. Tomorrow նվագի։ Well, on my class it is pulling me down. Oh. Չի անցնում այն։ Մեկ էլ տենց ծանր սուկա չունենաս։ Էս ինչ էր։ Մամային։ Yes. Մամա, տես ինչ որ Ալեքս ջան, վաղ գնաս դպրոց, դասատուիդ կասես, մադամ էլ սենց ծանր բաներ չտաք մամայից։ Դեռ չի անցել էս մասը, զգում եմ, դե ոնց որ սենց, այն որ տեղը ծնկած ա, սենց քարկապ լինի։ Մեծությունն էլ լավ բան չի։ Ալեքսի տնայիններն են, որ ես նայում եմ, գլուխս ցավոտ, ազնվությամբ Գլխացավ։ More work than I do. Yeah, մի մաս ինչ որ մի 6 years բաներ old. արել ենք, ինչ որ մի բաներ չէ։ Ընտրեցինք, ընթրիքից հետո նա նույնիսկ միրգ չի He's buried հասցրել in homework. ուտի։ Հա, այս բացենք, արի լավ, այս եկեք բացենք, կենտրոնանա երեխեն։ Թող կենտրոնանա երեխան իր դասը։ Արի բացենք, տեսնենք։ Wait, I can open. Բացի, բացի, բացի։ I already found a place to open it. Արի սենց դնեմ ստեղ, որ հետո այսօր չգիտեմ մինչև քանիսն ենք անելու այս դասերը մենք։ Over this, like this spelling. This is our friend Julian who did it. Yes. Tell him merci, Julian. Merci, Julian. Please, candies. Candies. Wait, wait, I will come back. Yeah. Արի կտրի, կտրի։ Կտրի տեսնենք այս ինչ է։ Careful your fingers, please. Կարելի է սուր չխմել, բայց ալավն եմ մեռնեմ չեմ գնա այնտեղ այս պահի դրությամբ, որովհետև հոգնած եմ։ Sure, sure. Wow, the smell. This one, this Հատուկ one, է this սենց one. տուփի մեջ մի դրեն, որ հոտը մնա։ Ինքը բան է, շոկոլադ է, մեջը դուրյան է։ I want to eat one. Այ դադին էլ տանք, կարող է տեսնենք։ No, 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 no. No, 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 no. Eat. No, no. You don't want to try? No, no. It's no. okay, daddy doesn't want. Do not, do not, No, բալես։ Չի ուզում, բալես, չի։ It's not Արի good. թա։ Ջեսը չի ուզում։ Ես Oh, I can smell it from here. I can smell it from here. It's hard to explain what it I love smells it. like. You know. I like Well, not that hard, but I don't taste. want to do it in public. I like that taste. You like the taste? Անհարմարությունի բերանցս կհանեմ։ Yeah, you have to eat it with a clothespin on your nose. Maybe with a gas mask. Թե ընկերներ։ My gas Դուրյանը մերը mask չի։ for me. Գնամ մի հատ ջուր խմեմ, կհանդիպենք, bye։ Ես ձեզ մոռացա ասեմ, ընկերներ, որ հազը փափկացնող այս կոնֆետները, այսպես ասած, ընդհանուր բաղկացած է 41 տեսակի խոտաբույսերից և հիմնական համերը դրանք մեղրի համն է, mint, մյատանա, կոճապղպեղը և տուլսին։ Կանաչ տուլսին դա ռեհանն է, կանաչ ռեհանի համով է հիմնական, որոնք պարունակում են ընդհանուր 41 տեսակի խոտաբույսեր։ Alexander. It's me, Santa, of course. Oh my God! I'm calling today to give you some very exciting news. Your name is on the nice list this year. I wasn't surprised at all. I knew you could do it. Now that you're 6 years old, you're learning all about how to make good choices, and I'm so proud of you for trying. The elves and I came up with some great gift ideas for you this year. Elfred, one of the workshop elves, really wanted to tell you what's in the sleigh for you, but don't worry, I won't let him ruin the surprise. Well, I'd better go get ready for our test flight today. We're getting everything tuned up and calibrated for our big flight to Asia. Oh my God, he's coming to Asia? Boy, Knows and it will be exactly where. Christmas Eve before you know it. See you real soon. Say bye, Santa. Bye, Santa. Oh my God! Is he coming? Yes. Is he going to send you a present? Yes, oh my God. Oh. It's surprise in the morning. Yeah. So you are in the list. He is going to send you a Christmas present. I love you, my love. Պատրաստվել է Ալեքսը, այսօր դպրոց պետք է գնա։ Դպրոցում ասել են կարմիր սպիտակ շորեր, ինքը այս շորերը ընտրեց։ Իրա Ռուդոլֆին ա դրել իրա գլխին և այսպես աչքերին։ Cute, my love. Ու surprise ա անելու իրա դպրոցում ընկերներին, հա՞։ Yeah. Ջոն։ Now the video. Ալեքսին տարա դպրոցի հետ ավտոբուսի մոտ եկա ու մի հատ սենց միտք ա իմ մտքում անդադ պտտվում, տեսակ, որ առավոտյան Սանտան զանգեց Ալեքսին, ասեց, որ անպայման նվեր ա ուղարկելու Ալեքսի համար։ Գիտեք, ովքեր որ մեզ դիտում են միշտ, մեր վաղեմի ընկերներն են, գիտեն, որ Սանտա Կլաուսը ամեն տարի այցելում է Ալեքսին, հատուկ անձամբ նվերներ ա բերում, ընկերներ, ու այս տարի, բայց Սանտան հավանաբար չկարողանա այցելի Ալեքսին, որովհետև գիտեք, Հնդկաստանում ենք ու Հնդկաստանում շոգ է, շատ շոգ է, իսկ մեր ռենդիրի համար հարկավոր է ձյուն, սահնակները, որպեսզի կարողանա վարի, մի խոսքով, հավանաբար այս տարի չի կարող այցելել անձամբ Սանտային, բայց զանգեց առավոտ շուտ, խոսեց հետ, Ալեքսը շատ ուրախացավ, շատ ոգևորվեց, որովհետև չէր սպասում զանգին։ Ինչևէ, ընկերներ, և մի բան էլ կա, Ալեքսը մի խաղ էր ուզել Սանտայից, այստեղ հեսա կդնեմ ինչ խաղ ա, որը Սանտան այս պահի դրությամբ չի կարողանում ուղարկել Հնդկաստան, բայց խոստացավ Ալեքսին, որ այդ խաղը կուղարկի Բելգիա անպայման փոստով, կուղարկի, որպեսզի երբ որ ինքը գնա Բելգիա, նվերը ստանա Սանտայի կողմից։ Դա էլ ուրախացավ, որովհետև տխրել էր, մտածում էր նամակը գրել ա, արդյոք կբերի, չի բերի, կհասնի նամակը իրան, թե չէ, բայց ուրախացավ, որ նամակը հասել էր Սանտային, բայց փոխարենը Սանտան ասեց, որ ուրիշ նվերներ ա ուղարկել, շատ ծանր նվերներ չի կարող ուղարկել այստեղ Հնդկաստան։ Իհարկե Սանտան չասեց, թե ինչ անակնկալ ա ուղարկել, բայց ասեց՝ Ալեքսանդր ջան, ես քեզ ցուցակի մեջ ներառել եմ և դու անպայման կստանաս նվերներ։ Երեխեն շատ ուրախ էր։ Ինչևէ, բա ես ուրախ եմ այն առումով, որ Բելգիայում գոնե Սանտան կուղարկի այդ խաղը, որովհետև դե ինչ անենք, չի կարող այստեղ ուղարկել, ասեց շատ խաղալիքներ չեմ կարող ուղարկել, շատ նվերներ չեմ կարող ուղարկել, այդտեղ հեռու ա ու շատ երեխաների պետք ա ուղարկի։ Ինքն էլ հասկացավ, ըմբռնումով մոտեցավ, հիմա անհամբեր սպասում ա, թե Սանտան իրան ինչ ա բերելու։ Սանտան դե վաղն ա բերելու նվերները, այնպես որ, նու, Սանտան չէ, Սանտայի ուղարկած նվերները կստանա ինքը վաղը։ Ինչևէ, ընկերներ ջան, այդ էլ այդպես։ Դե ես շատ կուզենայի, որ այս տարի էլ ամեն դեպքում հնարավոր լիներ, որպեսզի Սանտան գար, բայց դե հասկանում ենք, որ շոգ ա այստեղ շատ ու չի կարող, մեր Սանտան կհիվանդանա, եթե գա այստեղ։ Այդպես, ընկերներ ջան, այդպիսի բաներ։ Այս տարի էլ այդպես կստացվի։ Ուրախացա երեխան, որ շատ ուրախացավ զանգից հոհոյի, իր ասած, բայց հիմա մեծացել ա, երեկ ասում ա, տեսանյութն էր նայում մի քանի օր առաջ, հենց այն տեսանյութը, որ իրեն ա այցելում Սանտան, հիմա ամեն օր էդ ա ասում, չեք պատկերացնում, հիմա ավելի շատ ա հասկանում, այն ժամանակ չէր հասկանում երևի, թե ինչ որ բան էր տեղի էր ունենում, այդ օրվա առիթով էր հասկանում, հիմա ավելի շատ ա հասկանում, հիմա ամեն օր ասում ա, մամ, որ Սանտա Կլաուսը ինձ հյուր ա գալիս, այդ տեսանյութը կնայես, երևի ամեն երեկո ինքը նայում ա, դե տարբեր տարիների Սանտան այցելել ա, տարբեր նվերներ ա բերել, նաև հաջորդ օրվա տեսանյութն ա նայում, թե իրան ինչ նվերներ ա բերել, ինչքան շատ նվերներ ա բերել ամեն տարի։ Մի խոսքով հիմա մեծ հաճույքով դիտում ա այդ տեսանյութերը, որտեղ այնքան ուրախ եմ, որ ես սենց միշտ նկարում եմ ամեն ինչ ու տեսանյութի տարբերակով ինքը կարող ա դիտել։ Հաճույքով ա նայում, այդպես։ Եղանակը այսօր լավն է, լավ տաքոտ եղանակ ա։ Տաք ասելով շատ կարճ շորտիկ չես կարա հագնես դուրս գաս, պետք ա շալվար, քամի կա սառնոտ մի քիչ, բայց արևոտ ա, այդ արդեն լավ ա։ Ընկերներ։ Սուրճ պատրաստեմ, սուրճ խմեմ, առավոտյան սուրճս կիսասառն եմ խմել, համ Ալեքսի lunchbox-ն էի սարքում, համ սուրճս եմ սարքել, տարա դպրոց լրիվ չհասցրեցի խմեմ, կիսատ խմեցի, տարա դպրոց երեխուն եկա, արդեն սառել է։ Մի հատ սուրճ պատրաստեմ, այսօր չես էլ գործի չի գնացել, իրանց մոտ այսօրվանից արդեն հանգիստ է, արձակուրդներն են, բայց դեռ քնած է, սպասում է իրեն, մտածում է արթնանա, միասին սրճենք, բայց ես երևի մի հատ կխմեմ, մինչև կարթնանա ամուսնյակս, մի հատ էլ իրա հետ կխմենք։ Առավոտները դուռը միշտ բացում եմ, որ մաքուր օդ գա, որովհետև եթե պատուհանները ամբողջությամբ եմ փակում, խոնավություն ա ներս գալիս, իսկ պատուհանները որ բացում եմ, խոնավությունը դուրս ա գալիս տնից։ Այսօր այս սրանից կփորձեմ, սուրճ չէ, ավելի ճիշտ։ Այս թեյ կսարքեմ, տեսնենք ոնցն ա։ Կարդամոնի հոտը շատ-շատ հաճելի է։ Ես որ շատ եմ սիրում, բա պեչենիների մեջ ինչքան համով ա լինում կարդամոնի հոտը, կարդամոնով պեչենիները, կարագ, կարդամոն ու վերջ։ Ու մնացածը ալյուր, ոնց որ բոլոր խմորները։ Բայց կարագն ու կարդամոնը ընտիր համ ա տալիս։ Լավն ա։ Հաճելի ա։